Գիտենք, որ գործը ինքնասպանության հոդվածով է հարուցված, այո, շատ կարևորում եմ այդ խնդիրը եւ մեր համապատասխան օպերատիվ հետազոտական միջոցառում իրականացնող մարմինները պարտավոր են, այո, հետևելու, ձեռնարկելու օրենքով իրենց ընձեռված միջոցները, որբիսի նաև այդ նպատակով որևէ անձի ընդ որում առանց բացառության քրեական գործը որպես ՎԿ արձակնվելու կամ նրան հայտնի տեղեկությունները հայտնելու պարագայում, եթե լինեն առանձնակի ճնշումներ, ապա դրանք անպայման բացահայտվեն եւ արժանանան իրավական գնահատականի։ Այն կոնկրետ տեղեկություններ կամ պայմանդակցություն կամ կոնկրետ քայլերը արվում են մյուս ՎԿ-ների հետ կապված։ Այն քայլերը, որոնք արվել են ու արվում են, դրանք ըստ էության գաղտնիության ռեժիմով իրականացվող քայլեր են, դրանք օպերատիվ հետազոտական միջոցառումներ են, որոնք ուղղակի պարտավոր են մեր օպերատիվ մարմիններն իրականացնել։ Նա նորից հրավիրվել էր հատուկ քնչական ծառայության հարցակնության եւ ըստ այդ տեղեկությունների 3 պետք է տեղի ունենար հերթական հարցակնությունը։ Դուք նման ինֆորմացիա։ Դուք պատկերացնում եք գլխավոր դատախազը քրեական գործերով իմանա, թե որ ՎԿ-ին երբ են հրավիրում հարցակնություն։ Դա հասարակականներ այս պահին հայքարությունը։ Հայքարությունները գործով ուներ ՎԿ-ի կարգավիճակ։ Լրագրողներին, որոնց հրավիրել են, հարցակնության պարտադրել են, որ իրենց աղբյուրը բացահայտեն, եւ եթե չբացահայտվի, ինչ է անելու։ Իրականացվելու է օրենքով սահմանված գործառույթներ։ Ի տարբերություն անբարեխիղճ իրենց մասնագիտական ունակություններն ու, չգիտեմ, անձեռաց հնարավորությունները օգտագործողների, իրավապահ մարմինները ոչ մի պարագայում չեն կարող դրսևորել անբարեխիղճություն եւ ոչ մի պարագայում դուրս չեն գա օրենքի շրջանագից։ Այսինքն օրենք անբարեխիղճ է։ Եվ ցավոք այդ հարտությունում մենք դեռևս այսպես բարոյական նորմերի ազդեցությանն ենք ապավինում, բայց ես վստահ եմ, որ առաջիկայում հանրաժեշտությունը նաև հանրային ընկալման մեջ կլինի եւ դա կբերի օրենսդրական իրավական լուրջ փոփոխությունների, որովհետեւ որևէ մեկը կներեք արտահայտությանս, ես տիրախավորված եմ ասում կոնկրետ լրագրողին, չնստի հորինի ինչ որ մի բան կամ ինչ որ մեկի այդ անձնական խնդիրները լուծելու համար ինչ որ մի բան հորինված տա հրապարակային լրատվական միջոցին, այո, եւ արդյունքում թաքնվի գաղտնիությունը հրապարակելու կամ խոսքի ազատության իրավունքի։ Բայց եթե վայրում այլ անձ եղել է, այսինքն այս վարկածը ստացուն չի։ Բացառում եմ այնքանով, որ այդ քրեական գործին ամենաօպերատիվն արձագանքել է համապատասխան պատասխանատվություն ունեցող ու պարտավորություն ունեցող իրավապահ մարմինը, չէ՞։ Եվ այդ իրավապահ մարմնի ձեռք բերված տվյալներում այդպիսի տեղ ընդունանան, ես հուսով եմ